Այսօր կպատրաստենք սուշի ռոլեր։ Կլոր բրինձը նախապես խաշում ենք։ Հետո լցնում ենք խոր թասի մեջ։ А сейчас надо заправить. Заправить անելու համար մեզ պետք է պատրաստել սոուս, ինչի համար իրար ենք խառնում եռման ջուրը, ասա շաքարավազը, Շաքարավազը։ Բրինձի քացախ եւ աղ։ Խառնում ենք, լցնում ենք բրինձի վրա։ Հիմա թողում ենք, որպեսզի սառի, որ դառնա ավելի կպչուն։ Իսկ հիմա եկեք պատրաստենք ռոլների միջուկը։ Մեզ անհրաժեշտ է կրապ, կրևետկա, ավոկադո, վարունգ եւ սաղմոն։ Նահիտի աղադրած սաղմոն։ Дождь проходит сквозь. Մենք սաղմոն, որը հեսա ասենց սլայսերով կկտրատենք, որպեսզի պատրաստենք Ֆիլադելֆիա։ Մթերքները կտրատելուց հետո սկսում ենք ռոլերի հավաքումը։ Ձեռները անդադ թաթախենք ջրի մեջ։ Գիժ ես ա։ Քիմչի։ Գիտես որ ինչ։ Հիստերիկ, ես վախեցա։ Բուռ բրինձ։ Այ, երկու, երեք, օր։ Լավն է, չէ՞։ Հա։ Խմրտում ենք։ Չէ, էլ Что за дурум у нас получилось? Այ այսպես։ Այսպես։ Փորձում ենք սա փաթաթել։ Ահա։ Ժուկահալնակի շավնա։ Մեկն էլ սենց է։ Մեր ռոլերը արդեն պատրաստ են։ Եթե ցանկանում եք տեսնել այս ամբողջի փորձարկումը, ուրեմն գնացեք իմ էջ։ Որովհետև մաս երկուսը չի ուշանա։ Пока-пока։